Հարդակ, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Նախ, մենք երկար ժամանակ չենք խոսում, ոչ թե նրա համար, որ ինչ-որ մեկից վախեցել ենք, կամ վախենում ենք, կամ համաձայն ենք Նիկոլի քաղաքականության հետ, այլ մեր առաջին խումբը զբաղված է հին, հնագույն, բուրգերի և չինական պարիսպի ֆիլմով, այդ ֆիլմը շատ թանկ ֆիլմ է, և բացադրում է այդտեղ ձևափոխություններ ենք կատարում, ինչ-որ մի մաս արդեն արված է, բացադրում է, թե ինչի համար է կառուցվել այդ ամենը, միայն ինչ դուք գիտեք այդ ամենը խաբեություն է։ Երկրորդ խումբը դա տեխնիկական հարցերով Ֆրանսիայի մի քանի ֆիրմաների հետ հանդիպման մեջ էր, իսկ երրորդի տղաները ընդհանրապես ֆիլմեր թողարկելու հետ կապ չունեն, նրանք միայն զբաղված են հայկական և այլ հարցերով, իսկ այն ինչ մնում է մենք ինչ-որ մեկից վախեցել, դրա համար չենք ելույթ ունենում, կամ համաձայն ենք Նիկոլի քաղաքականության հետ, այդ ամենը աբսուրդ է։ Ինչի համար նաև չենք ելույթ ունենում, որովհետև եթե մարդուն ասում ես և չի հասկանում, այլևս չարժե կրկնել, իսկ ամբողջ մի 10 միլիոնից ավել ազգին բացատրում ես, որ սրանք ովքեր են, ինչ են եկել, ինչ են կատարում, և լռություն է, և դիտարկելով Հայաստանում ինչ է կատարվում, դա արդեն խայտառակություն է, ոչ թե ղեկավարների, այլ ամբողի կատարածը, ապա մենք ասելու այլևս ոչինչ չունենք, ոչ ոքի, մենք չենք գնալու տնետուն, ժամերով նստենք, համոզենք, որ սա այսպես է, կամ իրոք համոզվիր դա այդպես է, կամ ինքդ ստուգիր։ Եթե մարդիկ հարմարվել են, ինչպես անասուններն են հարմարվում իրենց գոմի հետ, ապա մենք անելու և ասելու ոչինչ չունենք։ Նախ, մակարդակ, ինչի մակարդակի մասին է խոսքը, տնտեսական մակարդակ և բոլոր մակարդակների։ Հայաստանի սոցիալիստական, սովետական սոցիալիստական հանրապետությունը 1991 թվականին ուներ բարձր մակարդակ, լավագույն 20 երկրների շարքում էր աշխարում։ Այսինքն այն, ինչ ինքը հնարավորություն ուներ արտադրելու, լավագույն 20-ակի մեջ էր, և չմոռանանք ասել, որ 1000-ից ավել խոշորու միջին գործարաններ կային, 1200. 2019 թվականին Հայաստանի Հանրապետությունը լավագույն վերջնակի նախավերջին տեղում է, մնացել է մեկ երկիր, որ Հայաստանը դրան էլ զիջի, և իր տնտեսական մակարդակով Հայաստանը իջնում է մոտարապես 13-րդ դարի երկրների շարքում, այսինքն Հայաստանում այսօր ոչինչ չի կատարվում, հայ ազգը սովորած աշխատասեր ազգ լինելով հեռանում է երկրից տարբեր երկրներ աշխատանք փնտրելու, մի մասը վերադառնում են, մի մասը գնում, սա ինչի համար է կատարվում, սա նրա համար չի կատարվում, որ Հայաստանում ներդրումներ չկան, չեն կարող լինել ներդրումներ, կամ հնարավոր չէ ինչ-որ արտադրանք, թեկուզ Ճապոնիայի, Հարավային Կորեայի կամ Չինաստանի ինչ-որ մասնաճյուղեր տեղադրել այդտեղ և ժողովրդը զբաղվի արտադրանքով, թեկուզ Հայաստանի ժողովրդի հակած, հայ ազգի հակած մեծամասնության այդ հակնելիքը և կոշկեղենը ամբողջը կարող են Հայաստանում արտադրել, և մոտավորապես 100,000 մարդ կլիներ աշխատանքով զբաղված։ Սա հատուկ չի կատարվում դրա համար, որ ազգը ծրվի ինքնական հեռանա այս տարածությունից։
Դրա համար 30 տարիների ընթացքում ձեր սիրելի ղեկավար Լևոն Տեր-Պետրոսյանը այնպես կազմակերպեց, որպեսզի երկիրը դառնա անապատ և մարդիկ, հայերը ինքնակամ հեռանան, քանի որ 21-րդ դարում արդեն մեծ ցեղասպանություն չեն կարող կատարել, սա ցեղասպանության մի տեսակ է, որը փորձարկվում է նույնպես առաջինը հայերի վրա, ամեն ինչ առաջինը փորձարկվել է հայերի վրա, սկսած քրիստոնեությունից, սկսած օտար զավթիչներից, վերցնելով երկիրը ոչնչացնելով տեղաբնիկներին և վերջասած սրանով։ Սա ցեղասպանության վատագույն տեսակներից և երկարաժամկետ տեսակներից մեկն է։ Գաղափարախոսություն, ազգային գաղափարախոսությունը մահացել է, չկա ոչ մի ազգային գաղափարախոսություն։ Լևոն Տեր-Պետրոսյանի հետնորդները միայն օգտագործում են ժողովուրդ բառը, այսինքն հայ ազգ այլևս գոյություն չունի, կամ միայն ժողովուրդ, թե այդ ժողովուրդը իրենից ինչ է ներկայացնում, կամ այդ բառը ժողովուրդ, այդպես էլ նրանք խեղաթյուրում են ազգը, ազգին դարձնելով ժողովուրդ, իսկ այդ ժողովուրդը կարող է լինել և ռուս, և թուրք, և ադրբեջանցի, և պարսիկ, և պակիստանցի, և հնդիկ, և այդ բոլորը միասին կոչվում են ժողովուրդ։ Այսինքն այդտեղ հայ և հայկական էթնիկ հող և հայի գաղափարախոսություն չկա, կամ միայն դրսից ղեկավարվող ղեկավարներ, որոնք միայն այս բառն են օգտագործում, մյուսները կարող եք ինքներդ դիտարկել, ժողովուրդ բառով ոչնչացնում են նաև Հայաստանը։ Ուսում և կրթական մակարդակ։ Ոչնչացվել է ոչ միայն ուսումը, այլ այլանդակվել։ Չկա ոչ մի ուսում Հայաստանում։ Եվ այն ուսանողները, որոնք ուսուցանում են, եթե ցանկանում են արտասահմանում այլ երկրում աշխատել, պետք է նույնպես այնտեղ ուսուցանեն, քանի որ Հայաստանում ոչինչ էլ չեն սովորեցնում։ Դա ձեր լեզով ասած գրդոնի մի տեսակ է, որտեղ բուհերը գրդոն են կատարում և հայ ազգի մարդկանց գումարները նրանց երեխաների միջոցով գրպանման մեկ այլ ձևեսը։ Այդ դիպլոմները օգտագործում են միայն Հայաստանում ճղճիմ աշխատանքների համար $100-200 և միայն բաժինքի մի մաս են կազմում, եթե ամուսնանում են այդ երեխաները։ Այլևս այդ դիպլոմները ոչնչի պետք չեն և պիտանելություն էլ չունեն այդ դիպլոմները։ Այսինքն հայ ազգը գիտական և ուսումնական մակարդակով, հատկապես բնական գիտությունների գծով հավասարվել է զրոյ, չկա այնտեղ ոչինչ։ Դրա համար, երբ մենք դիտարկում ենք երիտասարդությանը, ապա նրանց մեծ մասը դատարկություն է, իսկ դատարկությունում վակումում ոչինչ ստեղծել չես կարող, նա այդ ամենը խժռում է։ Տեղահանություն և ամայություն, հատկապես սահմանային և հյուսիսային մարզերը դատարկվել են, սա լուրջ ահազանգի, հատկապես Շիրակի լոռու մարզերում բնակչությունը 91 թվականի համեմատությամբ իջել է 26%-ի, այսինքն 4-ից 3-ը հեռացել են Հայաստանից կամ հեռացել են մարզից, մարզերը դատարկվել են, սա լուրջ ահազանգ է։ Եթե մենք սահմանները չենք կարողանում պահպանել, սահմանային գյուղերը, սահմանային քաղաքները, որպեսզի ավելի լավ ապրեն, մարդիկ այդտեղ մնաս հայոց վերջին հողակտորի սահմանը պահպանելու համար, ապա մենք լուրջ, շատ լուրջ հրավերներ կարող ենք ստանալ և որը ճակատագրական կվերջանա մեր հայրենիքի համար։ Պատերազմի պատրաստություն, Հայաստանի Հանրապետությունը և Արցախը
քանի որ Արցախը Հայաստանի մաս չեն համարում, բայց Արցախը դա Հայաստանի մի փոքրիկ հողակտորը, էթնիկ հայկական ամբողջ հողակտորի մի մասնիկ, պատրաստ են պատերազմել մոտ 2-3 ժամ, ոչ ավելի, մեր ունեցած տվյալներով, հավաստի, ստուգված տվյալներով, Հայաստանի Հանրապետությունում ոչ միայն չի արտադրվում, այլև չի գնվում նույնիսկ հասարակ կալաշնիկով ավտոմատի համար պատրոններ, որպիսի փողոցներում, տներում մարդիկ կարողանան ահազանգի դեպքում թշնամուց պաշտպանվել։ Ունեցած ամբողջ պաշարը բավական է 2-3 ժամ պատերազմում ժամանակ կորցնել, որից հետո կապիտուլյացիա ենթարկվել։ Սա լուրջ ահազանգ է, և Հայաստանից գողանալով մոտ, որը այժմ կանխիկ գումար է, մյուսները տերերին է տրվել, մի քանի 102 միլիարդ ԱՄՆ դոլար, որը գտնվում է այդ ղեկավար Խուժանի ձեռքում, նրանից գոն է նույնիսկ մի քանի 100 միլիոնի պամպուշ չի գնվել։ Ես չեմ ասում նորագույն տեխնիկայի մասին։ Հայաստանում իրականում 56, 63, 67, 74 թվականների զենք է, 80 և 96 թվականների զենքեր շատ քիչ է, մի քանի տոկոս, և վերջում մի քանի մեքենա, որը իբր Նարիմանով է գնել էր, բայց դրանք ռուսական բազային են։ Ստուգեք, թե որտեղ են կանգնում այդ ռակետներ օգտագործող մեքենաները, որ զորամասում կամ որտեղ են թաքցրել հայերը պատերազմի ահազանգի դեպքում, և ամենակարևորը, նրանց մարտագլխիկները կարող են ոչնչացնել միայն 1-2 խոշոր շենք, ուրիշ ոչինչ, և քանի մարտագլխիկ ունեն։ Հայաստանում այսօր ստեղծվել է այնպիսի իրավիճակ, որ չեն էլ նկատում, որ սամանները ոչ միայն արդեն գտնվում են սարսափելի իրավիճակում, այլ ժամերի օրերի հարցը, որպիսի թուրքը Ալտայ կոչվող տանկերով միայն Շիրակի մարզից մինչև նոյեմբերյան հասնի 1.5 ժամ, քանի որ չկա ոչ մի պատրաստակամություն, և հույսը դնել, ինչպես 20-րդ դարում ռուսների վրա, դա անհեթեթություն է, որ ռուսը պետք է գա թուրքից նրանց պաշտպանի։ Ռուսին այդտեղ միայն հետաքրքիր է, որ Ադրբեջանը և Թուրքիան իրար չմիանան Հայաստանից գրավյալ տարածություններով, նույնը նաև Իրանին, այդտեղ այլևս նրանց հետաքրքիր ոչ մի հարց չկա։ Դրա համար նրանք կարող է նախ հետ քաշվեն, որպիսի հայերին լավ կոտորեն թուրքերը և ազերիները, հետագայում վերցնեն այդ տարածությունները և Ֆորդ Պոստ կոչվի Ռուսաստանի համար, որպիսի այդ երկու երկրները չմիանան իրար։ Եվ եթե մենք դիտարկում ենք Լևոն Տեր-Պետրոսյանի լկտի լակոտական այդ ժպիտին, որ տեսեք ինչ կատարեցի ձեր երկրի հետ, այդպես էլ չհասկացաք, և նույնը իր վերջին հետնորդի Նիկոլի և նրա կնոջ լկտի ժպիտի մեջ, ապա կհասկանաք, որ հենց սրանց այս 4-ի և նույնիսկ 5-ի միջոցով այստեղ դերակատարություն ունի նաև Աննա Հակոբյանը, մենք այս լկտիների պատճառով կորցնում ենք մեր վերջին հայկական հողակտորը։
Նրանք իրենց օտարերկրյա դերերի հրահանգները շատ լավ կատարել են, նրանց մնում է միայն վերջնագիծը, վերջնական տապալումը Նիկոլի միջոցով կատարեն, Նիկոլը ստորագրի անվերապահ կապիտուլյացիան, և այդպիսով Հայաստանի հարցը փակվի աշխարհի երեսից ընդմիշտ։ Դրա համար մի քանի միլիոն դոլարի պատճառով այս լկտիները լկտիաբար վաճառեցին ամբողջ երկիրը, և Եվրոմիություն, Ռուսաստան, թե որևէ մեկը ոչ ոք չի համարձակվի ոչինչ կատարել, եթե նրանք չունեն Անգլիայի թագավորության դաբրոն, ձեր լեզով ասած. Եթե նրանք ցանկանում են Հայաստանը վերանա, պիտի վերանա. Եթե ցանկանում են, որ Հայաստանը պետք է մնա ինչ որ չափով, այդ չափով պետք է մնա. Եվ հենց նրանք են գլխավոր դերակատարը, որ ռուսական բառով ասած չերես-չերեսներով ղեկավարվել է Լևոնը, և Լևոնի միջոցով և Պուտինի միջոցով Ռոբերտ, Սերժիկ, հիմա էլ Նիկոլ, Նատանյախուն մի կոմից, Սորոսը մի կոմից, ղեկավարելով Հայաստանը հասցրել են այսօր ծայրաստիճան նախավերջին երկիրը աշխարհում։ Էլ ինչի մասին է խոսքը, երբ որ դիտարկում ես կամ Հայաստանից ֆիլմեր են ուղարկում, կամ մեզնից մի քանիսը Հայաստան են գնում գալիս, որ ժողովրդը նույնիսկ հայ ազգը անտեղյակ է, ովքեր հասկանում են, նրանց լրացնում են. Եվ Հայաստանում այսօր 37 թվականն է, գաղտագողի 37 թվականն է, կամ պետք է կեղ ճպտան, իրենց հիմարի տեղ դնեն, կամ խելացիներին, ինչպես Լևոն էր կատարում, վերջնականապես գլխատեն։ Ահա այն, ինչը կատարվում է Հայաստանում, և սրանց հետո ինչի մասին մենք խոսենք, ինչի մասին ասենք, որ կարող ենք այսպես անել, որ Հայաստանը լավ լինի, ում միջոցով, Նիկոլի միջոցով, Սերժի միջոցով, Ռոբերտի թե Լևոնի միջոցով. Ահա ձեր 4 ղեկավարները, որոնք Հայաստանը դարձրել են անապատ, անբնակելի անապատ. Ով երկար տարիներ Հայաստանում չի եղել, վերադառնում են Հայաստան տեսակցության, զարմացած, վախեցած հեռանում են։ Միայն Երևանի կենտրոնական մասով Հայաստանը չի որոշում, և այն, որ Հայաստանը չունի արտադրանք, դա փաստ է, իսկ խեղճ գյուղացիների վրա նստելով, որ նրանք մի քանի տոննա իրենց օգուտները վաճառեն, և դա արտահանվի կամ հանքերը կողանցվի, դա արտադրանք չէ։ Եթե անցնում ես եվրոպական ցանկացած երկրի տարածությունով, գործարանները մեկը մեկից հետո, ինչպես Հայաստանում էր առաջ, կամ դիտարկում Ճապոնիա, Կորեա, Չինաստանը այժմյան, նույնիսկ Պարսկաստանը մեր հարևան, ապա Հայաստանը, հայ ազգը այսօր ամենախղճուկ իրավիճակում է, և ներել սրանց կամ սրանց թույլ տալ այլևս շարունակել, դա հանցագործություն է։ Դրա համար, սիրելի հանցագործներ, մենք այլևս ձեզ ասելիք չունենք, քանի որ Հայաստանում գտնվողներդ հանցագործեք, որովհետև ներել եք այս լրտեսներին և համակերպվել նրանց այն առարկներին, որով նրանք ոչինչացնում են Հայաստանը։ Այսքան։